Պարոն Գրիգորյան, մեկնարկել եք արդեն քարոզարշավը, երրորդ օրն է, ինչ սպասելիքներ, ակնկալիքներ ունեք և օրինակ ում եք ձեզ հակառակորդ ընդունում։ Սպասելիքներս բավականին բարձր են։ Հակառակորդ, բոլոր թեկնածուներն էլ հակառակորդ են, բայց հաղթելի, ոնց ինչպես նշել էի, այդքանը։ Իսկ օրինակ, ինչ եք կարծում, ՔՊ-ն այս անգամ կարող է այնպես անել, որ ինքը հաղթի։ Եկեք ես մեր միասնության դաշինքի անունից խոսեմ, հա, բոլոր ուժերին դուք իրենց այդ հարցը խնդրեմ տաք։ Ինչ վերաբերվում է միասնության դաշինքին, միասնություն դաշինքը գնում է հաղթանակի եւ այդ ճանապարհին է, ուղղակի մեզ մի քանի օր է մնացել այդ հաղթանակը նշելու մեր Փարաքար խոշորացված համայնքի բնակիչների հետ միասին եւ թափանցիկ աշխատանքը, ժողովրդավարությունը, ժողովրդի հետ շփումը, դա լինելու է մեր սկզբունքը։ Տեսնում ենք, որ հավաքվածները բոլորը սատարում են ձեզ, ձեր կողմնակիցն են։ Օրինակ, ինչ եք կարծում, քանի տոկոս ձայն կհավաքեք այս անգամ։ Միշտ այդ տոկոսի հետ կապված հարցից միշտ խուսափել եմ ինչ-որ տոկոսներ շեշտել։ Մոտավոր թեկուզ։ Ոչ էլ մոտավոր, ոչ էլ մոտավոր։ Հաղթանակ։